Ողջույններ ձեզ, մերսի որ միանում եք, sorry, մեկ հատ ես ձայնը գնա։ Actually նենց հավես տեղ եմ, մի րոպե։ Սա օլիմպիական ամենամեծ ստադիոնն է, Աթենքի, որ կառուցվել է 2004 թվականի օլիմպիական խաղերը հյուրընկալելու համար։ Միշտ այսպես ծածանվում է, այսպես Հունաստանի դրոշը, շատ մեծ մարզահամալիր է, բոլոր սպորտաձևերի համար, Հունաստանում տնտեսական ճգնաժամի տարիներից ի վեր 2004-ին, շատ մասնաշենքեր, այս մեծ կոմպլեքսի ահավոր վիճակում էին գտնվում, հիմա տենց կամաց սկսում են վերականգնել, բարև ձեզ, Ճիշտն ասած շատ այսպես մտորումների մեջ եմ, որովհետև ես մտածում եմ ֆորմատ փոխել, այլևս շատ այսպես լայվեր չանել, որովհետև իմ նպատակին, որ Նիկոլի ինչպիսին լինելը ի հայտ գա, ես դրան հասել եմ, ինչպես նաև գեոքաղաքական վերլուծական մոտեցում ցուցաբերելը, հասկանալը Հայաստանի դիրքը տարածաշրջանում, միջազգային արենայում, ինձ թվում է մոտ ստացվել է դա փոխանցել, այնքան լավ, որ կրկնօրինակողներ, արտագրողներ եւ այլն շատացել են, ես դա ողջունում եմ որոշ վերապահումներով, բայց այսօր ասեցի, սենց մի բան լսեցի, սիրտս այսենց սրտից կպավ, Այսօր ինչ-որ տենց ձայնագրությունների օր է, այսօր ԲՀԿ-ին երևի տենց կեղտոտելու ու չգիտեմ ինչ անելու օր է, ես հասկանում եմ ամբողջ վիճակը, ես երբևէ ոչ մի ուժի պաշտպանությամբ հանդես չեմ եկել, ոչ մեկի իրավաբանը չեմ, ոչ մեկի անգաժիրованный կողմը չեմ, ոչ մեկին երես ջերմկցնելու կամ ցեղ շպրտելու կարիքը երբեք չեմ ունեցել Փառք Աստծո, ինչի եղել է իմ ամենակարևոր ցուցանիշը առհասարակ որևէ գործով զբաղվելու Մեկը Գևորգ Պետրոսյանի դեմ ինչ-որ հիմար փոխթաղապետի վնգստոցն է, ինձ թվում է այդ երևույթները շուտով կվերանան, մյուսը ես լսեցի ձայնագրություն, որ ուղղված է տիկին Նաիրա Զոհրաբյանի կողմից, կներեք, որ ձեր անուն եմ տալիս, ես ձեր անցած ճանապարհը հարգում եմ եւ այլն, ուղղված արտերկրում ապրող ինչ-որ հայրենակցուհու, որը երևի ամենայն հավանականությամբ Տոլի վիրավորանք է տվել Տոլիբան ու տիկին Զոհրաբյանը խոսում է դրսում ապրող հայերի մասին, հպարտանում է, որ ինքը չի փախել երկրից, հանուն լափի, ու որ ինքը մնացել է երկրում ու ինքը հպարտանում է ու շատ լավ է, որ դուք հպարտանում եք, լավ է, որ դուք ընտանիք ունեք, որով հպարտանում եք եւ այլն, ու որ ինքը աշխարհի ամենաերջանիկ կինն է աշխարհի, օքեյ, ես դրան դեմ չեմ, ամեն մարդ թող այդպես երջանիկ զգա, բայց իմ մոտ այդ բանը, գիտեք, այդ արգումենտը, այն արգումենտներից մեկն է, որը մեզ բերել հասցրել է այս պարակտողականության ժամանակաշրջանին, որը թշնամին մեր դեմ օգտագործել է, ես ուզում եմ հասկանամ դուրս գնացած մարդկանց համար, ձեր ներսում մնացածները, որը տենց հպարտանում եք, որ տենց մեծ կարկառուն քաղաքական գործիչներ, ազնվագույն կերպարներ եք, հատկապես Նիկոլի խմբագրատանը աշխատածներդ, դուք այսքան պատասխանատվություն զգում եք նրա համար, որ ձեր սերունդը Sorry, բայց ես բառը պետք ասեմ, Աստված թող ինձ ների, որ ձեր սերունդը քաք մեջ արել, իմ սերնդի կյանքը, դուք պատասխանատվություն զգում եք, որ այս փորձանքը արևմտյան, որը ներմուծվել է Հայաստան, որի մասշտաբը եւ նպատակները ես հասկանում եմ իմ ամբողջ բջիջներով, որի սարսափազդու հետևանքները ես տեսել եմ Սիրիայում, Լիբանանում, որից ազիզը դուք չլինեք, որից ազիզը ոչ մեկը չլինի, աշխատելով, գործելով, Էմիրատներում գործելով, Աթենքում աշխատելով, Վաշինգտոնում աշխատելով, Մոսկվայում,
Ես հասկանում եմ ինչա կատարվում Հայաստանում, ես դրա համար ձեր քաղաքական մեթոդաբանությունը ցավոք սրտի ստիպված եմ այսօր պաշտպանելու։ Ես ձեզ նախկիններ չեմ անվանում, դուք սաղդ եք նախկիններ, այդ նախկին, որ ասում եք, Դաշնակցությանը, ՀՀԿ-ին հետ, որ փողոց եք փակել այդ հիմար տխմար, հիվանդի հետ, այդ հիվանդի հետևից գնալով, որ դուք գիտեք, որ ինքը հիվանդ է, դուք, որ իրա կողքը աշխատել եք, դուք չեք կարա չիմանաք, որ ինքը հիվանդ է, դուք չեք կարա չիմանաք, որ ինքը Լևոնի գործակալ է, դուք չեք կարա չիմանալ քաղաքական գործիչ լինելով, պատգամավոր լինելով, դուք չեք կարա ազգային անվտանգության այնպիսի տվյալների չտիրապետել, որ չիմանաք, թե ում օրակարգն առաջ քաշում Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ու ես բառ չեմ ասում ոչ մեկի դեմ, ոչ ՀԿ-ի, ոչ Դաշնակցության, ես բառ չեմ ասել ոչ մեկի դեմ։ Բայց ես ձեր տիրումները, որ էս եք արել այս երկրին, որ այս վիճակին է հասել։ Ես ձեր տիրումները, որ այն կտորը, որ հայը ուզեցել է ազնիվ աշխատի, ես ուզեցել եմ ազնիվ աշխատեմ դրա համար, ես ինձ ոտատեղ ոչ մի ձյաձի գրպանում, իսկ ձեր դեպքում հետույքում երբեք չեմ արել։ Ով էլ իր հետույքը լայն բացել ասել աղջիկ ջան արի մտի թե չի քեզ սենց կանեմ ընտանիքից սենց կանեմ, քաղաքավարի հաջող եմ ասել դուրը պակե դուս եմ եկել։ Ու ես չեմ գնացել լափի համար, ես գնացել եմ նրա համար, որովհետև իմ կյանքը ես եմ որոշում ինչ սկզբունքով պետք է ապրեմ, որտեղ սկզբունքը դա կյանքից թանկ բան է։ Սկզբունքը դա հոգու մեջ ներդրված աստվածային ֆլեշկա է, որ ամեն կամպյուտերի մեջ չի մտնում։ Այդ սկզբունքով քո հոգին ապրում է, այդ սկզբունքով քո հոգին մեծանում է։ Այդ սկզբունքով ես Աստված տա մի օր սիրուն մի անգամ եղել է տենց բախտ վիճակվել է, շունչս փչեմ գնամ, բայց այդ են ուղարկել։ Որ երևի սենց բաներից խոսամ, որ հետո կարողանամ ես գնամ, ասեմ այդ սկզբունքները, որ ես զգացել եմ, ամբողջ ուղնուցուցով, ես պահել եմ։ Դուք ինչ ուզում եք ձեր քաղաքական օրակարգերով, այս ճամբար մտեք, այն ճամբար գնացեք, դու փողոց փակեք, դու իրար վրա դագա ուղարկեք, իրար վրա չգիտեմ մեռելի ծաղիկ ուղարկեք, իրար մեր քրտվեք, իրար տուն քանդեք, իրար վրա հոդված գրեք, փողով տպեք, ընկերների տակ փորեք, ինչ ուզում եք արեք։ Դուք չփորձվեք դրսում ապրող 8 միլիոնին, ասեք լապի համար դրսում ապրողներ։ Իմ վիճակը նման է, որ ես լափուտող եմ նման։ Գնացել եք լապի համար Իտալիաներում ապրում եք, դուք ձեր շոփինգը որտեղ արանքում եք անում։ Դալմամոլում թե Իտալիաներում, այդ Իտալիաներում շոփինգի փողերը որտեղից է գալիս։ Սա ձեր անձին չի վերաբերվում, որտեղ մենք ընդհանուր գործ ունենք, ես այդ ընդհանուր գործի համար Բերանից կպակեմ բան չեմ ասի, բայց ցանկացած ձեզնից քաղաքական գործիչ, ուզում է սևնեք, ուզում է սպիտակրնեք, ուզում է հին ու նորը լնեք, տո չգիտեմ առաջ Լևոնի պեչատով, այսօր Սերժ Սարգսյանի պեչատն եք աղաչում, որ ձեր վրա միտեղ խփի, որտեղ վրեկները այդ պեչատի տեղ չի մնացել, այդ մարդը վրան պեչատի տեղ չունեցողներին էլ արդեն չի կարում ընդունի։ Դուք չփորձվեք դրսում ապրողներին, իմ սերունդը հատկապես, որի ռեսուրսը դուք նի տո շտո չգիտեք ոնց օգտագործեք, դուք թքած եք ունեցել, որ այս ռեսուրսը երկիրը թողնում գնում է, դուք սաղը թքած եք ունեցել մեր բոլորի վրա, ու այդ կեղտերը, որ Նիկոլն է անում ձեր վրա, հիմա այս վիճակին են, այս կեղտերը արել է Լևոնը, ու այդ կեղտերը ես էլ եմ տեսել, ես էլ լրագրում եմ աշխատել, ես էլ ռադիոտանն եմ աշխատել, ես էլ թղթակցություն եմ արել մի քանի թերթերի հետ, ես հստակ հասկացել եմ, ինչ կատեգորիաների լրագրողներ են լինում։ Ես աշխատել եմ օրինակ Սերգեյ Շաքարյանցի պես հետազոտողի հետ, որը իմ համար ամբողջ շկոլա է եղել։ Ես հասկացել եմ այդ ամեն ինչը։ Դուք այդպես որ ասում եք լափի համար գնացածներ, որ հիմնական մասը 90-ականների սկզբին է գնացել։ Այդ լափ կոչվածը, որը չկար Հայաստանում, ով էր վերցրել այդ լափը։ Այդ լափից օգտվելու համար չէր, որ Լևոնը մտավ, Նիկոլը մտավ Լևոնի ջեբը, Լևոնը մտածեր Իսրայելի ջեբը, Թուրքիայի ջեբը, օքեյ, բայց Նիկոլը մտավ Լևոնի ջեբը ինչի համար։ Նիկոլի սոված կնիկը, այդ յոնջլախ ծամող անասուն հայվանը, որը Թուրքիայի հետ ուզում է ճամփա բացի։ Արմենը Սարգսյան, որ նախագահի թքյա չկա վրան։ Այդ ինչ լափ էր վերջացել, որ Արմեն Սարգսյանը իր կնգահետ, Կոկոլը իր կնգահետ, այտենց մի բիրջ ժողովուրդ իրանց կնանոնց հետ։
որ հելնում մտնում եք Թուրքի, Իսրայելի ու Ամերիկացու ջեբը, ձեր սորոսականները։ Այդ ինչ լափ է որ պակասել, այսինքն եղել է լափ Հայաստանում, չէ՞ որ մենք այտենց ծնվել ենք, որ մեր ծնողները կարողացել են շնչել, արտաշնչել, ամուսնանալ, ապրել, երեխեք ունենալ, չէ՞, ու մեզ լափ տվել են, չէ՞ որ մենք ինչ որ լափ ստեղծել են, չէ՞ իրանք որ մենք ուտենք, սովից չսատկենք։ Հետո ինչ որ մեկը եկել է, մի հատ չարձյաձյա, այդ լափը հավաքի տարել է, չէ՞։ Ու մենք լափ փնտրելով գնացել ենք ուրիշ երկիր, ուրիշի լափի համար եմ գնացել, դա տեսել եմ, որ քո պես տեսակը, ձեր պես տեսակը Նիկոլը, կոլեկտիվ Նիկոլը, որը պատրաստ է լափի համար, իր սեփական նիվայի համար, տան համար, պատրաստ է իր թերթերի օրինակները ծախելու համար, որը չգիտես ինչի դուք անվանում էիք, ամբողջ քաղաքը արթնանում էր, որ հայկական ժամանակ կարդար, you gotta be kidding me. Այդ լափը իմ ծնողների ստեղծած խորհրդային Հայաստանի բոլոր արժեքների հիման վրա ստեղծված հսկայական հարստությունը, որը դու անվանում ես լափ, որ վերցրել է Լևոնը, յուրացրել է իր աղբոր հետ, իր թայֆի հետ, վանոներ են դրանից ծնվել, գրզոներ են ծնվել է Նիկոլ երևույթը, ծնվել են Նիկոլ երևույթի մոտ խմբագրատան աշխատող մարդիկ, ում թվացել է իրանք լրագրությամբ են զբաղվում, ու այսինքն ինպես հայը, որը ամբողջ կյանքում մեծացել է նայելով իր ծնողները ոնց են աշխատում ու ապրում, ու ինքն էլ է տենց ուզեցել աշխատի ու ապրի, դրա համար այդ սաղ թատրոնը մեր համար не то что օտար լեզու, не то что չինարեն, դա այլմոլորակային լեզու է, причем այլմոլորակ երևի տենց լուսնի հակառակ կողմը, որտեղ սատանեքի բազան է, ըստ Բուլգակովի, հա, այնտեղ Լյուցիֆերը նստած, ձեզ նայում է Պոնտոս Պիլատի հետ, բան է նստում, Պոնտոսի Պիղատոսի հետ կոֆե մոֆե են խմում, այտենց սառնունական, նայում ու խնդում են ու ղժում են այդ ամեն ինչի վրա։ Ես մեռնելուց հետո չեմ ուզում լուսնի հակառակ կողմի սատանեքի ռազմաբազան գնամ միանամ։ Ես կոնկրետ ուրիշ գալակտիկայի պատկանող էակ եմ, ուզում եմ հոգին որտեղից եկել է, այնտեղ է խախան սիրուն իր սկզբունքներով գնա։ Ինձ հետաքրքիր է այդ լափը, որը կար ու հետո անհետացավ, այդ լափի հետևից դուք ընկած եղել եք երբևէ։ Դուք կամ Նիկոլը կամ մյուսները, թե Արցախում կռված մարդիկ, Արցախը ազատագրած մարդիկ, ում դուք գիտեիք, որ 20 տարի սուտը ճշտի հետ խառնած, ընդ որում ձեր ասացի ճիշտը երևի 20% է եղել, նույն խոճուճի համոզմամբ, մատուցել կերծրել եք ժողովրդին, որպեսի ազատեք քոր անտերի հետույքը։ Նիկոլի միսիան հետ է եղել, բնականաբար ով Նիկոլի մոտ աշխատել է, ձեր սաղի միսիաները հետ է եղել ու սենց թող, չգիտեմ էլի, Աստված թող ձեր հոգիներին հետո տենց մի քիչ մեղմ աչքով նայի։ For you are blind and you don't know what you're doing. Կույրեք ու չգիտեք ինչ եք անում։ Լևոնի սաղ քանդածը, թալանածը, որի հետևանքով եղավ Հայաստանի արտագաղթեցումը, արհեստականորեն, եղավ Հայաստանի սնանկացումը, հիվանդացումը, մահացումը, պատերազմի հաղթանակը, ինչ-որ տենց ամոթալի զինադադարով կնքումը։ Դուք եք ինչ ցա, որ Լևոնի դեմ դուշ չեք եք, այդ դուք փողոց եք փակել, ինչ եք Սերժ մերժում, չի Լևոն չեք մերժում։ Նախկիններից եք չէ բողոքում։ Որ մի նախկինի օրոք է եղել լույս, գազ, ջուր, հաց, ու որ մի նախկինի օրոք չի եղել լույս, գազ, ջուր, հաց։ Simple as that։ Այդ ինչ լափ է։ Այդ ինչ լափեր, այդ ինչ լափամա, այդ ինչ լեզվա մտածողություն է։ Դուք ով եք 8 միլիոնի աշխատած ապրած ձևի մասին, ինչ որ տենց բարեր արտահանեք ու արտաբերեք։ Դուք գիտեք, որ երկրի 3 միլիոնից ցածր է ու թուրք ու տազիկ նստած ղժում են դրա վրա։ Դուք կարայիք միանայք Ռոբերտ Քոչարյանին ու Սերժ Սարգսյանին ու Լևոնի մաման են բանից անի, կոնկրետ մտցնեիք օծի ոչ թե բունը, օծի վզից բռնեիք հանեք, սա օծի ճտերով դուրս գային, սաղին տենց Կլեոպատրայի կայֆերի մեջ ընկած, այդպես լիքը պոլիտիկի դիյետերներ կան, չէ՞։ Մենք թողել ենք, չէ՞, լափից օգտվողներ, փախնողներ, մենք փախնողներ ենք։ Այդ չգիտեմ, ձեզ ինչի մեջ ենք թողել, որ մենք փախնողներ ենք։ Հա, ի՞նչ ենք փախել։ Ես չեմ փախել, ես ուզեցել եմ իմ մասնագիտությամբ ինչ որ ինձ հետաքրքրում է, գնամ քչփորեմ, ինչպես գտնեմ ծերը, լավ եմ արել, պետք է լինի Մարսեկը հասնեմ, ձեզ ինչ ուր եմ գնացել, ինչու եմ գնացել։ Ձեզ ինչի է ցանկացած հայ գնում։
Որտեւ ի տարբերություն դրանց ես չեմ մեղալ, Սերժը վատնա, այսինչը վատնա, դրա համար ես Հայաստան չեմ գալի։ No։ Ձեր սաղ այդ որակը, այդ տենց իրար տակ փորել, իրար գլխի սարքել, էլանք փողոց փակեցինք, այսօր վաղ այս սրա հետևից, վաղը նրա հետևից, բամբասանք, վայ ես աղջիկը լայվ անում, Անչի մեր կամանդին չի միանում, հլը միատ ծիխիով բերեք, հլը միատ սնս կաբլուկի տակ դրան կծեք, հլը միատ ինք ինչ անում է, թող մեր ընտրած աղջիկեքին տղեկին սովոր ծնի, իրանց լայվ կմցնենք, որտեվ իրանք մեր ձյադի թրի տակ են, իրանք այդպես լայվ կմտնեն, մարդ կդառնան, զզվելի գեղցի տրյուկաչ վիճակներից ենք մենք գնում, հասկանում եք։ Մենք զզվում ենք այդ գեղցի, այդ գավառամիտ, գեղի բազարչի կնանիքի, այդ լեվլից զզվում եմ ես։ Ես մշեցի եմ։ Մշեցիները դիշովի բաների մեջ չեն մասնակցում։ Մեր միակ վարիանտը սիրուն է, որ դուք ես սաղ ես բանից եք անում, հա, թուրքը գալիս ենք, թուրքին գյուլում ենք, էլի ֆռում եք, առաջինը մեր երեսին եք թքում, թողում գնում ենք։ Անդրանիկ, դրաստամատկանայան, նժդե, էս ինչ, են ինչ, սաղ վատն է, սաղ հայերը, որ ասում են թուրք գյուլեն կեսյանայան։ Դուք ես մեղ մաջալին, որ թուրքը իսկականից հավաքվում, առավոտից իրիկուն, նկարչությունս, պոեզիաս թողել եմ, հա, ես էլ ամենաերջանիկ նկարիչն ու պոետ գրող մարդն եմ աշխարհի։ Ու ամենաերջանիկ մարդն եմ, որ իրեք երեխա ունի, ամենաերջանիկ բլա գրող ու սևցավ իսկական, ոնց կարելի ասել, ես ամենաերջանիկ։ Այդ Նիկոլի ես ամենաաննախադեպ։ Ցանկացած պատգամավոր պետք է նենց աշխատի, որ ցանկացած կնոջ կանգնացնես փողոցում, ինք ասի ես այս երկրի ամենաերջանիկ մաման եմ, որտեվ սովետի վաղ ես դա տեսել եմ։ Դուք քանի դրան չեք ասել, մեզ աբսոլյուտնը պլինտուսա ձեր ինչպիսին լինելը, դուք ձեզ սենց եք զգում, այնց եք զգում, էս եք, այն եք, I don't care։ Ու ես այդ սկզբունքով էլ ղեկավարում եմ, ես այնքան եմ խոսալու, այնքան լայվերով, այնքան բացատրեմ, այնքան եսի, ինչ ամենավերջին մարդը հասկանա, իսկականից սկվազնյակը որտեղից է, որտեղ դու սկվազնյակից մրսում ես, սառում ես, ցուրտ է քո տունը, դու քեզ լավ չես զգում, ու դու ուզում ես գտնես այդ սկվազնյակի աղբյուրը, դու կնենց եք արել, որ մարդիկ գնան սխալ պատուհաններ փագեն, սխալ դռներ փագեն, ճիշտ հասցեից շեղել եք իրանց։ Այդ ձեր հայկական ժամանակի օցային, սատանայական, ակուլտիստական, լեզվամտածելակերպի շողոքորթային, շուռ տված, պիրիվյորտիչ խոսակցություններով։ Հայը ատի արցախցի նախագահի, բայց նստի կոնկրետ իրան թալանած, իրան թուլայացրած, իրանց նշ չեկով հացի կարոտ մնացած, ամերիկյան պեյչենիներ, որ հեսա գալու են ամերիկյան պեյչենիները, սոյայի ձեթը, պրոտեինովի պեյչենիները, որ քիմիայից է սարքած, սոյայի ձեթը, տալոնով հացը, որ ամառը պահում ես, որ պաքսիմա դառնա, որ ձմեռը սոյայի ձեթի մեջ, 2 ժամ էլեկտրականության պայմաններում, պլիտա աշխատացնես, մի սենյակում սաղ ընտանիքով հավաքված, մեջը տապակես, հանես, վրան օգնություն շաքարի փոշից անես, երեխեքին տաս, ասես նոր տարի է, բալաջան, կեր, ու տենց ապրելա, ամբողջ հանրապետության 90%-ը ձեր քոռանտիրոջ ջեբի համար դուք նստել եք հայկական ժամանակ եք գրել։ Вообще որ հայկական ժամանակում աշխատել է, вообще մի խոսացեք դուք էլի։ Դուք մի խոսացեք նախքին նոր, այս ինչը լափի համար է անում են ինչը բան։ Մի տենց հելեք թեթևի մեջ խոսացեք։ Մենք լուր ենք այսքան տարի, ոչ թե որտեվ չենք տենում։ Որտեվ գիտենք, որ մի քիչ էլ այս կրակին, որ ես է յուղ սկսեմ ավելացնել, թուրքը вообще է գալու։ Նա համար ես երբեք չեմ ասել, ես ձեր առաջնորդն եմ, եկեք իմ հետևից, ես կփակեմ բոլոր փողոցները, ես ձեր փրկիչն եմ, Հիսուսը ով է իմ դեմ, չգիտեմ ինչ, գրողս է, դու գնացել եք մարդու հետևից, ով ասում է ինքը պապ թագավորն է, ինքը Տիգրան մեծն է, ինքը Հիսուսն է, ինքը Հռոմի պապն է, ու ինքը աղանդավորական շուշ շանգյալների, ուսես չգիտեմ, LGBT հետև մետև բաց քաղաքը վերընկածների անձնական պաշտպանն է։ Դուք դրա հետևից եք գնացել, արա։ Իսկ պետք է, ես հերել եմ մի բան առաջնորդին, իմ հետևից է գաք դուք, եթե մամերը զապադլոյ է, համ նրա հետևից գնաս, համ իմ հետևից, արա, դու իմ որակը չես պնտրել նշանակում է, քեզ պրինցիպի կարևոր չի ինչ որակի հետևից ես գնում, կարևոր է լապը լնի, չէ, ճիշտ հետևից գնաս, որ լապը գարանտիա է, ես այդ բանը չեմ արել, աղպետ, ես տեսել եմ, 90-ականներին այդ հարստությունը ոնց է կուտակվում, ինչ ճանապարհներով, ես հասկանում եմ օլիգարխիան ոնց է ստեղծվում եւ այլն, ու այդ ամեն ինչը իմանալով հանդերձ ես ասում եմ, որ մեզ պետք է էվոլյուցիոն զարգացման ճանապարհ, որ այս սաղ բարատները, որ բացենք նայենք, գիտեք ինչ կստացի, որ դուք սաղդ ովքեր մնացել եք, սաղից պետք է հանենք դուրս, մենք այդ 8 միլիոնով գանք ընդ ապրենք, որտեւ այդ 8 միլիոնից ով էլ գա այդտեղ ապրես, որ կստացի մի հատ լիբանանահայ 35 տարեկան ինքնասպանություն է գործել Երևանում։ Խորացեք մի հատ, որտեվ մաքուր տեսակը որ գալիս է այդտեղ,
այդ կեղտոտ իրար տակ փորոցի բամբասկոտ ես իմ այս վիճակներից շոկի մեջ եմ, հոգեբանական բանի մեջ եմ գնում, ասում եմ what's wrong with these people, ոնց կարելի է ասենց, հիմա չենք խոսում, այս ինչ մի հելը նստել եք սաղի գլխներին, դրսի հայը չխոսա, այս մեկը հինը չխոսա, այն մեկը ես իմ ինչը չխոսա, գիտեք ով չպետք է խոսա, որ ասում եմ մի խոսա, այ դուք չպետք է խոսակ, Որտեւ խոսքի ազատությունը դա մի բան է, որը եթե ես ունեմ առավել եւս Հայաստանի Հանրապետության ազնագիր, այն որ ինչ որ Սորոսի ձակ, Սորոսը որ գնում է տուալետ ու դիարիա կապած ինչ որ էշությունը արտաթորում ու դա ծնվում է Հայաստանում ու Սորոսի փողերով եզի հայվան է դառնում։ Հայաստանի ազնագիրը ձեռը բռնած, վերընկած Հայաստանից ըստ լափամանների բաների մասին, հերոս Հայաստանում մնացած հերոս քաղաքական գործիչների մասին են պատմում։ Հիմի ասենք այդ կոնցեպտի շրջանակներում դանչիկը ազիզ մոտակ հայա Հայաստանի նվիրված, իսկ որ Հայաստանի անձնագրով գնացել եմ Սորոսի դավթարների իմացել եմ ինչ գրող ու սև ցավա ուտում իրանից ոչ մի կոպեկ չեմ վերցրել, հենց ձեզ սենց սիրուն պատմում եմ։ Ու ոչ մի ուրիշ քաղաքացիություն չունեմ։ Ես վատ հայ եմ, որտեղ ես դուրսն եմ ապրում ու լափի համար եմ գնացել։ Մի հետաքրքիր բան էլ որի համար գնացել եմ, դա այն է, որ ես չեմ ուզում իմ երեխեքը ձեր նման մթնոլորտում մեծանան։ Ես չեմ ուզում իրանք նայն այդ քաղաքական գործիչներին, ում կողքը սաղ սալամատ ապրում է Լևոն Տեր-Պետրոսյան, ինքը բանտում չի փդում։ Ինքը նստած է կառավարական առանձնատանը, то есть իրանց մամային թալանած է, իրանց մամային թալանած է, իրանց մամային թալանած է, ուտես մի 4 միլիոն հայ, ինքը կառավարական առանձնատանը նստած է, ու իրանց մամային պիտակը կպցնում, ինչ տես ծյոծյա դյադյաների հավաքածու, Ովքեր այդ իր մամայի մնացածի մամաներին թալանած մարդու օրակարգով եկել է իշխանության ու իր հետևից գնացել են։ Ինքը հելել է բեմ, ասել է ես ունեմ կախարդական փայտի։ Ազգը ասել է դմդմփու ու ինքը դարել է այդ ազգի առաջնորդը։ Այն որ դաժե Աֆրիկայի աբորիգենները ինչ որ ռիտուալների բաների մեջերով են ես ցեղապետներին անցկացնում որ պլասկաստոպ չլնի, լեզվից թույլ չլնի, խելապակաշ չլնի, հա, ինչ որ սաղ ծայսերը բաները, то есть իրանց ոչ ջանես ոչ պտի լինի, որ հելնիսս մի հատ բարի մի հատ փեդով խփի գետնին, անձրևը վերևից գա իրան երաշտից չմեռնեն։ Հա, կամ փեդով խփի իրան գնա որսորդության, ինքը կարողանա вообще մուֆոնա բանա ինչա բռնեն, այդ վերեն ապրեն, չէ՞, սովից չսատկի, չէ՞ tribe-ը, այդ ցեղը չպետք չէ սովից սատկի։ Դուք հասկանում եք, որ ձեր փողոց փակելը եղել է Աֆրիկայի ցեղապետների ընտրության կարգավիճակից ավելի ներքևի պլինտուսի կարգավիճակ։ Դուք ջոգել եք, դուք ինչ եք արել։ Ես իմ երեխեքին մեծացնեմ ձեր մեջ, արա։ Որ դուք հող պահողին, հող ազատագրողին, երկրի մեջ էլեկտրականություն կոճակը միացնողին, որ հեսա ձեր կոկոլը անջատելու է, տակ ջուր, սառը ջուր բերողին, այն մնացածին, գեներալներին, Հանը դարձրել է քրչու փալաս, իրանց հասցեին ինչ եզական բաներ, ինչ բիսպիցի մինուտ յասիմ սախկյանք, ոչ գրեմի ստացած, ոչ օսկր ստացած, ոչ մի գրող սևցավ չստեի, ջաննամ գյոր, այսենց ինչ որ դերասաններ, ու այն վիճակ եք ասել, դաշե դերասանների աղբերները, մեզ ասում են, որ գեներալին ոնց, այն մի նախագահին էլ ոնց, որտեվ դուք աղբեր, դուք ավտորիտետներ եք ապե, ովքեր են գեոպոլիտիկները, հելն ձեզ բան բացատրեն, ովքեր են ածի մասնագետ դյադերը ու տղեկը, որ ձեզ բան բացատրեն, ով պնեի աշխատողն եկել է Թուրքիայից բանը պատմում, հա? Սով եկել է Հունաստանից ինձ եկեղեցու մասին բաները պատմում Ստեփանակերտում, եկեղեցին պետք է փակվի։ Ես կուզենամ իմ երեխան այդպես հասարակության մեջ ապրի։ Ֆակտически ստացվում է դուք ուզում եք, որ ձեր երեխեքը այդպես հասարակության մեջ ապրեն, դրա համար դուք Նիկոլին բերել եք իշխանության։ Որտեղ այդպես խոսակցություններ, մեկ Լևոնի թվին է եղել, մեկը Նիկոլի թվին է ալնում։ Այն մնացած երկու դյադերը արանքի, ձեզ այնքան ժեստեր, այնքան նվերներ են արել, այնքան ձեզ բանի տեղ դրել, որտեղ էս է, հոչենը հելնես գյուլես, հոչենը հետը աշխատես, ծիրպեց նադը, պիրի ծիրպեց, ու այդ ավելի տոլերանտ բան է, հասկանում եք, քան այդ տոլերանտությունը, որ ստեղի գերը օրինակ վայելում են այս երկրում, ձեր հետ այնքան տոլերանտ են վարվել, այնքան փափուկ և նրբանեկատ են վարվել, որտեղ հասկացել են, դե ինչ անենք սենց մարդիկ եկան, որ հանուն լափի, ասենք գնում են այս ինչ դյադի մոտ, այդպես թերթում աշխատում են։ Okay է ունենալ գործընկեր, որը այս կեղտ է գրում մարդու մասին, որ այդ մարդը հելն իրան նիվատ է։ Հետո հելնում մի հատ էլ է կեղտ գրում այնքան, որ այդ մարդը գնա իրան նիվան վառի։ Դուք ինչից եք խոսում։
Դուք ովքեր եք դրսի ապրողներին համեմատեք ձեր հետ։ Ես ժողովրդի մասին չեմ խոսում։ Խոսում եմ այս քաղաքական լիդերների մասին։ Կապ չունի ում նկատի ունեցել դրսի ապրող հայերին հերիքա բան ասեք։ Իշքան բլոգեր, վլոգեր, չգիտեմ, բիսպիցի մինուտ ընդդիմադիր գործ, չգիտեմ, բիսպիցի մինուտ եսի ինչ, հերիքա։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք ու ձեր քաղաքական գործիչների գործունեության հետևանքով, որ մենք դրսում ենք ապրում։ Ու ձեն չենք անում։ Ոչ մեկի, ես այսքան ժամանակ ինձ 100 հարգանիշ քֆուր քյապարազես չեն գրել։ Ես կյանքում մեկին չեմ ասել, դու դուրս գնացել ես լափի համար, դու գնացել ես, չգիտեմ, տուալետ մաքրել, դու գնացել ես եսի ինչ։ Դուք հաշվել եք գնացածների մեջ գիտնականների թիվը, բժիշկների թիվը։ Իմ ընտանիքի յաջերշիկներ կա, որ կանադաներ ու եսին որտեղ են։ Որտեղ ձեր մոտ յաջերնայ ֆիզիկա, բարաբան ու աղբեր, աստղադիտարանը փակեք, մատեմատիկայինը գիտությունը փակեք, գիտնական արվեստագետը, գրողը, ստեղծագործողը, մնա որ ինչ անի արա, 6 մուզիկա գրի, Վալոդ ձյաձյան Վարդուշցյային պատմի, թե ինչ բան է ռենեսանսի պերիոդը, թե ֆլամանդական կերպարվեստի մոխրագույնի 15,000 երանգները, ու որ կարելի է մի ամբողջ նկար մոխրագույնով նկարել ու իրանից փոխանցվի կյանքի երջանկության իմաստը։ Ում բացատրես սա։ Դուք երկու թքյա բառեր իրար կպցնելով մի երկու բան եք հասկանում, հելնոքսից նայես դեկանում դրսի ապրողի վրա, դուք ինչ գիտեք դրսին ինչի է գնացել։ Ես սաղքանք հեքատներ եմ կարդացել սիրուն, Հովանես Թումանյանի, ռուսական ժողովրդական, ճապոնական ժողովրդական, չինական ժողովրդական, կոմպլեքս չեմ ունել, սովետի երեխա եմ աղբեր, սովետը ասել է աշխարհը խալի է ոտի տակ, պետք է սիրես, հարգես, սաղին ուսումնասիրես, չփակվես չնստես, գնաս սաղ ուսումնասիրես, հասկացի ես ամեն ինչի մասին է, ու ես ուզեցել եմ լինել այդ երրորդ զավակը ընտանիքի, այն որ ասում է հայրը երեք որդիներին կանչում է, ասում է քեզ էս մի իրը, քեզ էս մի իրը, գնացեք աշխարհը ուսումնասիրեք, որ հետո գաք այս ամբարը, որտեղ ես ծորեն եմ պահում, գաք ու այս ամբարին տեր կանգնեք, ոնց կանգնեմ, որ արևը բան չլինի, չխանգարի, մի ամբար ծորեն պահելու համար, հայրը 3 զավակներին ուղարկում է աշխարհի 3 անկյուններ ու ամեն մեկին տալիս է մի հանելուկ իր, որ տեսնի այդ հնարքը ոնց է օգտագործում, ու սովա այն պուջուրը, ես իմ սենց էլի, ինենց Իվանուշկա դուրաչոկ բան, ամենակայֆ բաները իր հետ են զարգանում, ինչի, որտև այդ մարդու ինտուիցիան անջատած չի, նրան չի, որ ինքը առաջինն է ընտանիքում կամ երրորդն է, կամ իրան դուրաչոկ են ասում կամ բան, ինտուիցիան դա այդ հոգու սկզբունքային համակարգն է, ով որ իր սկզբունքներին համահունչ է ապրում, ինքը անցնում է, այսինքն Ես ուզեցել եմ գնամ մի հատ սաղ աշխարհը տեսնեմ, որ այդ մի ամբար ծորենը, որ Հայաստանում է պահվում, իմանամ այս ծորենը որտից է գալիս, չես ծորենը այս ամբարը, ինչ կարևոր բան է։ Ու ես զինվել եմ իմ մանկության ստացած գիտելիքներով, ես զինվել եմ իմ տեսածով, այն ինչ որ ես տեսել եմ։ Ես տեսել եմ լավ ուսուցիչներ, վատ ուսուցիչներ, ես տեսել եմ կոռումպացված դասախոսներ։ Հակել եմ իրանց հետ։ Ես տեսել եմ Արցախ գնացող ուսանող ընկերներ, պատմության ֆակուլտետը հատկապես, ու իրանց է չանածեցող Նիկոլ, որը կնգափեշի տակից հել այդ ժամանակներում դուրս չէր գալիս, այդ սաղ տեսել եմ, and հիմա հելն եմ ասեմ, դուք էլ սենց չինենցեք, ու սաղ հայերը վապշե, հելն ենք ասենք դու հին ես, դու նոր ես, դու սև ես, դու սպիտակ ես, դու դրսի հայ ես, դու ստեի հայ ես, դու անդեի հայ ես, դու ես ես, դու հա հետո Պրծավ, այդ 3 միլիոնն էլ է պրծնում, սաղ օրը հետ եք ասում, առավոտից արտնանում եք ու սաղը ուզում եք ինչ-որ տենց բան ասացել եք, որը ցույց է տալի, որ դուք շատ ավելի լավ հայ եք, քան մյուսները։ Ու դուք այդ իրավունքը դուք չունեք։ Գժվում եմ ես տենց բաներ տեսնում եմ, էլի ուզած Թուրքիան սահմանին հավաքված Արևմտյան Ադրբեջանի վտարանդի կառավարության նիստ է գումարում, դուք ղժիկներ եք դնում Facebook-ում այդ կապակցությամբ, բայց այդ ղժիկի թեմա չի։ Ու այդ Հայաստանի փրկությունը, որ այդքան եկել է Հնդկաստանում բնակվող հայերի, Եվրոպայում բնակվող հայ մեծահարուստների, ցարական Ռուսաստանում ապրող հայ մեծահարուստների գրած սահմանադրությունների հիման վրա, որ եկել են Ռուսաց թագավորի ոտը ասում են արի իմ ժողովուրդը փրկի ես կոմենկոմ, բա որ այդ դրսում այդ մարդիկ լափի հետևից գնացած չլինեն, այսօր այդ Հայաստանը որտեղ է լնելու։ Ազնավուրն էլ լափի համար դրսում ապրել։ Հա?
ցեղասպանության նախորդած շրջանում լապի համար էին գնում մարդիկ, որտեվ հայը չի հասկանում, որ իրան համախմբվել է պետք, հին ու նոր չկա, այս ինչը չկա, այն ինչը չկա, Причем քրիստոնյա ազգ ենք, вообще իրար ատելու տեղ չկա, մեկը մյուսին դատելու տեղ չկա, եկեք պրոստը տուպը թուրք գյուլենք, ու սա օքեյ կլնի, պրոստը տուպը թուրք գյուլենք, մենակ ֆիզիկապես չէ, թուրքը հելավ Հայաստանին մեր քրֆեց, հել թուրքեն մեր քրֆի, 10 հարգանի ավելի մեծ քֆուրով, որովհետև նա մուսուլման է, որովհետև ակննդական, ատամն դատաման, դա ինձ է հասկանում, չի հասկանում զորիկի շպագատ ժպիտն ու խաղաղասիրությունը, խոչու բեր, հա, հելնում քֆրտում են, հելնում ձեզ ես են անում, խոյ են են ասում, ինչ ասես չեն ասում, այսով ես ընց ուրախանում, որ հելնում Հայաստանին մեր են քրվում, պես, Նիկոլի հետևից գնացած հայվան անասուններն են, ֆեյքերի պաշարներն է, ուրիշ ոչ մի երկրում կրիտինիզմ չկա ֆեյքերի բազար, Ով դուք հիմա եք դուք բացահայտել, որ կան ֆեյքեր, ովքեր ձեր վրա ակազվույցը հարցակվում են, ակազվույցը ձեր մասին վատ բաներ են գրում, 2 տարի է, ինչ եզի հայվանություն ասես, իմ մասին չի գրվել, մեկը թելել ինչո պաշտպանել է կամ ինչ մի բան ասել է, ոչի չեմ էլ ակնկալում, որտև իմ ձենը, այս արևը վկա, իբր տակ տեղից է գալիս, իմ լապը մեծ է, այս արևի չափ, այդ ես լապ ունեմ, հա, Միգուցե ես եմ այդ ստեղծել, չեք մտածել Որտև չեմ ուզեցել ձեր վիճակների մեջ ընկնեմ, որպեսզի ես այն ստեղծեմ ինչ որ ես ուզում եմ։ Չեք ջոկել դա։ Ոչ մեկը իրավունք չունի, հատկապես մինչև 98 թվական գնացածների հասցեին, այդ թեկուզ այսքան, հա, այսքան բան ասի, որտև դուք այսքան անգամ արած չկաք, որ Լևոնան Նիկոլական շպանան մեր երկիրը գրաված չլներ։ Ու ես ստիպված չլնեի գեոպոլիտիկայի մասին լայվեր անելու։ Այդ դուք այդքան արած չկաք, դրա համար ոչ մեկը չհելնի ու դրսում ապրող հային անուն չդնի։ Թեկուզ դրսում ապրող հայ, որը Նիկոլա պաշտպանում կամ չգիտեմ ինչ։ Ու դուք հիմա նենց եք անելու, որ դաժե այդ Ռուսաստան գնացողները, որ Սերժ Սարգսյանի ԵԱՏՄ-ի համաձայնագրի շրջանակներում գնում 6 ամիս աշխատում են, 6 ամիս գալիս են իրանց ընտանիքների մոտ։ Ու դուք հիմա Եվրոպայով եք ինչ որ այտենց հեքիաթներ պատմում մարդկանց, Եվրոպա գնացողները вообще հետ չեն գալիս։ Այտենց լիքը դրեք ու դատարկվեք։ Ու ասեք որ դրսում ապրող հայն է մեղավոր։ Ու եսի միշն է մեղավոր։ Այտենց իրարից քսերոքս արեք, իրար տակ փորեք, իրար թմերի գլխի սարքեք, ասեք իմ դյադի քո դյադից ավելի եսի ինչա։ Այտենց գեղցիական շուստրիություն արեք, սաղը ձև տվեք, յանում ձեր դյադի աշխատածը ավելի վաստակաշատական են մեկի դյադի աշխատածը։ Ու տես դյադյոտը այտենց մնացեք, դյանդյոտած այտենց մնացեք ու ապրեք։ Եղավ, ես հանուն իմ սկզբունքի, ես երկիր մոլորակի վրա իմ սկզբունքները որ պրծնեն, ես կգնեմ Մարս մոլորակի վրա կապրեմ, ես վաբշե խնդիր չունեմ, ես մշեցի պտի մնամ, մշեցի մուշի սամանը, սկսումը վերջանում իմ սկզբունքներով, եթե դուք խեղտում եք իմ սկզբունքները, ձեր ոչ մի ընդհանուր բան չունեմ, ես ձերը չեմ աշխատի, ես կյանքում Նիկոլի հետ չեմ աշխատի, կյանքում, նույն տուսովկեքի մեջ եմ եղել, կյանքում, ես դրանց այդ շուն հայվաններից ոչ մեկ հետ հացը չեմ կերը դաժե հետը Որտև փոսոտածա, որտև դու պետք է լկտի անասուն լնես, որ ապրես 90-ականների իմանաս Լևոնը ինչը, ու դու գնաս Լևոնի մոտ աշխատես, դու պետք է լկտի անասուն լնես, որ ունես դաշնակցական, դաշնակցությունից դուրս գաս, որովհետև քեզ պլինտուսի մակարդակի վրա են վերաբերում, որտև դու պլինտուսի մակարդակ ես, ու դաշնակցությունից զուտ վրեժ լուծելու համար գնաս մտնես Լևոնի դրոշի տակ, Իսրայելի դրոշի տակ, ու պրինցիպերի դրա համար հելա եկել ես Հայաստան չրզկված Լիբանանից, հա? Որ հետո Սորոսի փողերով ստեղծես Սասնացուր ու գնաց ոստիկան գյուլ ես։ Ես թքել եմ ձեր նմանների Հայաստանում ապրողների երեսներին։ Ու հետո այն մյուս Սորոսական թևը, որ յանը ազգագրագետ են, հոդվածներ են գրում լրագիր օրաթերթում։ Առաջինը եմում, որի գոմիկ շեֆ այսօր պարլամենտում վեր ընկած, այդ 89 հոգի ձեն տվողներից մեկն է, ով եղել են ձեր սիրուն դիմակի կուսակցություններից մեկի անդամ։ Հոդվածներ են գրում պաշտպանելով այդ Լևոնի ջեբը մտած Սորոսից փող ստացած ահաբեկչական իգիլի անասուն հայացքներ Հայաստան բերած շան լակոտներին իրանց համեմատելով իմ Սասնածուր էպոսի հետ արա որտե՞ց ձեզ Սասնածուր էպոս արա ու դուք սաղը ծապտակ որովհետև ձեր քաղաքական շահերի լափամանի տեսանկյունից բխում է որ դա է ձեր համար շահավետը էտա ճիշտ ձևը Հիմա մենք հաց բերողից կերպար ենք ստեղծելու, հիմա մենք օքեյ ենք լնելու, որ բուժազնակազմին գերի վերցնեն, օքեյ ենք լնելու, որ թողնեն, որ
Հրազենից թևի կարծեմ բազուկի վնասվածք ստացած ոստիկանը նստի աթորին արնակամ լինի։ Հետո այն նույն ոստիկանապետը, որ այդտեղ գերեվարված վեր է անգել, գաուտ Նիկոլի հետ ոստիկանապետ դառնա Օսիպյան, դթափշիա օքեյ ոստիկանապետ։ Այդ չէ կարա, արա այդ չէ կարա։ Դուք մի դոշտ լապի համար, դες լապի 0.00001% խոստում են, դուք խոստումի համար ստյոպիկ եք սաղը դառնում։ Այդ ստյոպիկ երևույթը այդ սաղի մաշկի առաջ է կառուցվել 90-ականներին, այդ ձեր, այդ բակատիշինը, որ այն մի լուրջ լայվում պատմել եմ, այսով այնց գրում ներվերդ խնայի Աննա ջան, բա որ մեր վիճակն է, բա որ դու մեր վիճակն իմանաս, այս ինչ է նշանակում ներվերդ խնայի։ Դուք ինչի չեք ներվայնանում սենց բաներից կարամ հարցնեմ։ Կամ իմ չեփ սպորտ եք անում, կամ իմ չեփ կայֆի մեջ եք ապրում, երաշտության պարով մնացած, դուք ինչ գործ ունեք իմ ներվերի հետ վաբշե։ Հերիք այլես բզիկ բաները գրեք ստե։ Ու մի գրեք մեսիջներ, այս իմ կարծիքն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, պրծավ գնաց։ Ում ներվերս դուր չի գալի, գնացեք ուրիշի Նիկոլի ներվերը գնացեք, հավանեք կերեք, չգիտեմ ինչ ուզում եք արեք։ Նիկոլին բերը դրել եք իշխանություն, ինձ ասում եք ինչ ես ջղայնանում։ Ինչ չես գալի Հայաստան։ 20 տարի դրել է Արցախը ազատագրածների հասցեին, ինչքան շնություն ասես չի գրել։ Ինչ շնություն ասես չի գրել։ Ոչ մեկը չի ներվայնացել։ Դրա համար ես եմ ներվայնում, որտեղ ես այդ ներվայնանալու էներգետիկի բազան ունեմ։ Ես այդպես բազա ունեմ, որտեղ այդպես էներգիան հավաքվում է, ես այդ սիրուն ձեզ փոխանցում եմ այս մտքերը, որտեղ այդպես կոսմոսը այդպես որոշել է, որ պետք է այդ մտքերը ձեզ փոխանցեմ, ցավոք սրտի։ Հետո գնում եմ բատարեկեկը զարիժած եմ անում, ծով կա, արև կա, բանտենում եք, տակ տեղից է ձենս գալիս, չէ։ Մի շեղեք խոսակցությունները, ու սենց վաղտեղ այդպես մեսիջներ մի ուղարկեք։ Ու չեմ է պատասխան, այսով է voice message ուղարկում, մի ուղարկեք։ Ներվեր խնայի։ Ես ձեր ներվերն եմ խնայում, արա։ Ու խելքները հավաքեք։ Հելը արդեն այս անտեններին ինչ արտակարգ իրավիճակ են ձգում, թուրքին են ծախում, այս են ծախում, տեն են ծախում, հարու տեսակ ծախում են։ Նստել եք տեղները, ստատուս եք գրում։ Լայվի մտքեր են գողանում, գնում են լայվեր են անում, անդիմադիր եք ինչ եք լայվ անում, հելեք փողոց։ Լայվի միտք եք ուզում գողանակ, լայվի միտքը ամենալայվ բանը դա է, որ ելնում ես փողոց, Նիկոլին ասում ես ճեպազրույցից հետո լիմացած փասափուս հետ հավաքել, իմ հատ գնա։ Այդ ոնց է դատախազներ են ձեր մեջ ծնվում, այտենց հկծեա ձեր մեջ ծնվում մեծանում, որը այնքան չունի իր մեջ, որ հելի գնա այդ աննասունին, ձեզ մասկեքի մեջ պահելու, ձեզ սպանելու համար, գնա բռնի տանի։ Դուք եք այդ հանդուրժում, կարեք ինձ բացատրեք, ես ձեզ չեմ հասկանում։ Դուք ինչ եք այդ հանդուրժում։ Դուք ինչի՞ ձեր ներվերը չեք խնայում։ Այսինքն ձայնը փորը գցած, ոչ մի բան չասել, ոչ մի բան չանել, այտենց անջատված օրը անցկացնել, դա նշանակում է դուք խնայեցիք ձեր ներվերը, ու դուք շատ ավելի cool կերպար եք, քան այս աղջիկը, որ դուսագալի խոսում է, really? Դուք հասկանում եք, որ առողջ բան չի, արդարացումը ներսը պահելը։ Հա, մի քիչ Ֆրեյդ կարդացեք, մի քիչ Յունգ կարդացեք իսկականից։ Դուք գիտեք, որ դա հոգեբանության ուսմունքն է, որ ցասումը քո մեջ այն արդարացի ցասումը, ու սաղ անկյուններից նայել ես, դրել ես, կշռադատել ես, փորձ ես ձեռք բերել, գիտելիք ես ձեռք բերել, նայում ես ու ասում ես, ախպեր ջան, այս Ռուբիկ կուբիկի վրա կոնկրետ այս մի դաշտում կանաչ գույնի ներկը չկա։ Այնը որ պետք է կապույտ լինի կարմիր է ներկած, բայց ասում ես Ռուբիկ կուբիկը, ասես ճռռսնես հավաքես, հավաքվելու է վերջում, ոնց գցում բռնում ես չի հավաքվում։ Մի կնոպկենը ջարդած գցած է։ Հիմա դու ձենդ կկտրես ու տենց կնստես այդ Ռուբիկի վրա փորձել ես այդ Ռուբիկ կուբիկը հավաքես, թե կասես ախպեր ջան, այս խարաբ է այս Ռուբիկ կուբիկը։ Մատելը լիմա կամ պետք է սարքես այդ Ռուբիկ կուբիկը, հա? Ոց սարքելու գործընթացում դու կներվայնանաս, դու կփնտրես, այս կանես, այն կանես, այս ձևով կմոտենաս, այն ձևով կմոտենաս, չի, վերջում լուծումը պետք է գտնես, ստեղծագործական process է։ Դուք առաջ ջղայնանալու ո՞նց եք այսքան ապրում, ինձ կարեք բացատրեք։ Ձեր հետ սենց են խոսում, ձեր ազգային ժողովի ամբոնից դուրս են գալի, իմ ազգային ժողովի ամբոնից տեղ, ոչ մեկ չի ասում, որ շնաբարը դուրս պրծուկ եմ, կամ ինչ-որ մեկը շնաբարը դուրս պրծուկ է։ Ոչ մեկ չի տանում դատավորին ԱԱԾ, որպեսի իրան անձնական տեսաձայնագրություն ցույց տա, ու ասի, եթե դու այս ինչի կալանքի համար միջնորդությունը օքեյ չանես, ես քեզ կխայտարակեմ, տես բաներ չեն անում ստե։ Այդ սաղ այդ իրավական համակարգի բաների հետերը գիտեմ ես իրան, ես գիտեմ ոնց են ապրել մեծացել։ Մենք տարբեր աշխարհներում ենք ապրել մեծացել։
Այդ ինչի ձեն չեք անում, այդ խի չեք խոսում։ Դրսի ապրող հայերը, որ զենք, զինամթերք, ուտելիք, սնունդ, ամեն ինչ, ոչ թե երեսով տալու համար եմ ասում։ Ամեն ինչով հայրենիքին որ օգնում են։ Հիմա հելն են ասեն, քանի որ մենք տենց լափի համար գնացածներ ենք ու ոչի բան չանենք։ Մենք էլ ձեր խելքի ելնենք։ Հաճուկ կստանաք։ Կամ որ դուք նստեցիք Հայաստանում ապրեցիք, դուք ընդունում եք, որ դա զոհաբերություն է։ Այդ ուներմ նշանակում է էլի պա Ֆրեյդու ինչ որ բան ձեր հետ այն չի։ Ես չեմ ուզում ապրեմ նենց, որ ես ինքս ինձ զոհաբերում եմ։ Ես ուզում եմ ապրեմ նենց, որ ես ինչ որ արդյունավետ բան եմ անում, ես տալիս եմ մի հատ սենց ինչ որ իմ գիտելիքից, իմ փորձ, ինչ որ բան եմ, ինչ որ ձևով հարստացնում եմ այդ շրջակա կյանքը, որի մեջ ես ապրում եմ։ Ոչ թե զոհաբերվում եմ։ Այդ ինչ մի զոհաբերություն եք արել Հայաստանում ապրելով։ Դա զոհաբերություն է։ Բա երջանիկ եք այդտեղ զգում, ինչ եք համեմատում զոհասեղանին լինելու հետ։ Ո՞վ է ձեզ կեղեքել։ Սերժ Սարգսյանն է կեղեքել, Ռոբերտ Քոչարյանը կեղեքել, Լևոն Տեր-Պետրոսյանն է կեղեքել, ում ջեբը երկու թքե հացի համար ու բանակից ազատվելու համար վերանգել պլասկաստոպ հայվան հիվան շիզոֆրենիկ ապուշը Նիկոլ Փաշինյան անունով, ու որի հժիում դու գնացել եք աշխատել եք, ես եմ հժիում աշխատել։ Հա, ո՞րն է ճիշտ։ Բայց երեխան ոնց է լացում։ Մեղք է երեխան, ոչինչ։ Տեսեք, արդարացից ասում ունի, եկել արտահայտվում է երեխան, մեջ ոչի պահելու։ Ու այս հայտարարությունները, դուք դրսում, դուք չգիտեմ ինչ, մենք ներսում ապրում ենք։ Սիգնոմի աղատում։ Մարիկ ջան, Նավալնի для них хорош, որովհետև այս քաղաքական այս մակարդակի մտածելակերպ է իրանց հրամցվել այսքան տարի։ Իրանք ուրիշ ոչ մի բանով զբաղվելուց չեն եղել։ Չէ, հուզվել պետք է։ Գիտեք ինչից եմ հուզվում։ Ոչ թե հուզվում եմ իրանց խոսքերից կամ իրանց այս պահվածքից։ Հասկացեք, որ ասում եմ for once and for all։ Իմ հուզմունքը գալիս է նրանից, որ ես հստակ հասկանում եմ, թե ինչպես է գործում թուրքը։ Ես հասկանում եմ ինչպես է գործում ադրբեջանցին։ Ես հասկանում եմ ինչպես է գործում տարածաշրջանային դիվանագիտությամբ զբաղվող պարսիկը եւ արաբը։ Ես հասկանում եմ насколько они беспощадны։ Ես ներվայնանում եմ նրանից, որ դուք դա չեք հասկանում։ Դուք դրա իրողությունը ու այդ իրողության ծավալի չափը չեք հասկանում։ Դուք չեք հասկանում, որ թուրքը պատրաստված զենքերը սրած, իր զինվորները սրած, պահած, ամեն գնով կախված է իր իշխանությունը պահելու գերնպատակից ու իր պանթուրքիզմը իրականացնելու գերնպատակից, կախված է դրանից։ Ու ինքը գալիս է, ու իրան հետաքրքիր չի, այս հայը լափի համար գնաց, այս հայը լափի համար մնաց, այս հայը LGBT էր, այս հայը սորոսական էր, այս հայը Դանիել Յոհաննիսյանն էր, որ ինչ որ ոստիկանության գնդապետի տուն գնացել է դիմակի համար ապուշություններ անում։ Իրան հետաքրքիր չեք դուք։ 3 միլիոնից պակասը իրան հետաքրքիր չի։ Ինքը ասել է 93 թվին։ Լևոնին ասել է, որ այս լինելու է այս մնացած հայերի գերեզմանը։ Դուք ո՞նց կարաք սրանից չներվայնանաք։ Դուք հասկանում եք ինչ կարա լինի։ Իդլիբը կարողանում եք հետևել։ Ես գիտեմ, որ Հայաստանը կարա Իդլիբ դառնա։ Սպոլուչասիե։ Կես ժամա պետք, որ Թուրքիան Հայաստանում անի այն, ինչ որ 3 ամսում արել է Սիրիայի հյուսիս-արևելքում, հետո մի ամսում արել է հյուսիս-արևմուտքում։ $150,000 Արցախի բնակչություն, 2 միլիոնից ցածր Հայաստանի բնակչություն։ Այս առհասարակ կապ չունի, թե դուք ինչքան հպարտ ու լավ եք ձեր մասին զգում։ Աբսոլյուտ կապ չունի։ Ու հա, բանակը կգնա, կկրվի եւ այլն, ավարայրում էլ է կրվել, Սարդարապատում էլ է կրվել։ Հետո հողը կարողացել է պահի։ Դրանց հաջորդած համաձայնագրեր պայմանագրերով ինքը կարողացել է իր հողը իր ինքնությունը պահի։ Ես առավոտից արտանում եմ 3 օր, նայում եմ ինչ որ sense PV փորով դյադյաների, ովքեր ստատուսներ են գրում, որ ապա եկեղեցին ինչ գործունի բանակում դպրոցում ապշխի բնի եկեղեցու պատմությունը, դա չէ իմ Facebook-ում։
որ չի հասկանում պետությունը, պետությանը պետք է այսպես ինստիտուցիոն գաղափարախոսություն, այդ գաղափարախոսությունը ունի որոշակի ակունքներ, այդ գաղափարախոսության առաջին կրողը մենք ենք, այդ առաքելությունը մեր վրա է, ու այդ առաքելությունը փոխանցվել է հին հայերից։ Իրանք բաժանում են հետանոց քրիստոնյա, այդ էլ են բաժանում։ Այն մի հայ, այս մի հայից ավելի լավն էր։ Երկու օր այս արտանում հետ եմ կարդում։ Որ ինչ անեք, եկեղեցու պատմությունը հանեցիք, այդ մարդկանց որ հարցնեք, իրանք չգիտեն հայ եկեղեցու պատմության անցած ճանապարհը, абսոլютно ոչ մի բան չգիտեն։ Ոչ մի բան ինստիտուցիոնալ, քանի հատ թեմ կա, քանի հատ ծուխ կա, որտեղ են եղել, ինչ են արել, ինչ թշնամի է իրանց դեմ եղել, ով է իրանց պաշտպանել, ով է իրանց կողմ եղել, ով է իրանց խաբել, ով է իրանց կոտորել։ Իրանք ոչ մի բան չգիտեն։ Որտեվ սաղ պարտք են իրա պիվի թորին։ Իրա պիվով թորը շատ ավելի կարևոր է, քան հայ եկեղեցու պատմությունը, որը նշանակում է ոչ թե պատմություն, նշանակում է անցած ճանապարհ իր ազգի։ Իրան հետաքրքիր չի։ Որտեւ ինքը միտեղ կարդացել է, որ ինքը արիացի հեթանոս է։ Ինքը որպես հեթանոսը ճիշտ չի իրան պահում, ինքը էտե չգիտի։ Ու որ խորանաս աստվածների անուն չգիտի, ոչ մի բան չգիտի։ Այս երախն մի հատ հանգստացավ, всё։ Հեթանոս քրիստոնյայի են բաժանում այն օրը, երբ որ Թուրքիան հայտարարում է, որ Այա Սոֆիան իմ յուրիսդիկցիայում է գտնվում, ինչ կուզեմ կանեմ։ Ու ես ամբողջ լայվ եմ արել, պատմել եմ Կոստանդինոպոլիսի խորհուրդը, Արցախի հետ կապվածությունը, Երուսաղեմի հայ համայնքի։ Այդ մարդը իմ Facebook-ում է, ինքը վրոզ ինչ որ լայվեր է նայում։ Հիմա ես լափի համար Հայաստանից հեռացածս։ Նստել եմ այդ Կոստանդինոպոլիսը, այդ մարդուն բացատրում եմ, որ ինչ։ Ոնց որ ասենք իմ մշեցի տատի մայրը, որը հարևաններին ու մյուսներին բացատրելուց է եղել, որ թուրքը եթե զենքը ձիդ վերցնում է, վաղը գալու է հողդ փողդ վերցնի։ Ու դու պետքա զինվես, պետքա Անդրանիկին միանաս, չկշտամբես, պետքա ազատագրես, ուրիշ ձև չկա։ Որ հիմա առիթ է, կամ հիմա, կամ երբևէ էլ չի ստացվի։ Հիմա точно այդ ժամանակաշրջանը։ Ես հետում համար եմ բացատրում։ Այդ մարդը ուզում է կոտորվի, ախպեր գնացեք կոտորվեք։ Բայց կրնի կոտորվելուց դրսի ապրող հային բան չասեք։ Դուք ձեր խոդով, դուք ինքներդ ձեզ անուն դնելով, լավ անունը մի դրեք։ Այտենց պատմեք, ասեք, որ դուք աշխարհի ամենաերջանիկ, ամենահեթանոս, ամենամաքուր, ամենանկեղծ խուճուճն եք այս աշխարհի եւ ասեք, սաղդ մայս Տերեզա եք, սաղդ։ Ախպեր ջան, կարեք դրսի ուրիշներին անուն կարեք չկպցնեք։ Ով ինչ մոտիվացիայով ինչի ապրում, ինչով է ապրում, ոնց է ապրում։ Ես ոչ մի օլիգարխի մոտ, ոչ խորհրդական եմ աշխատել, ոչ իրան ասել եմ դու գյոզալ տղա, ես ոչ եսի ինչ ես, որ ինձ չտես մի երկու կոպեկ եսի ինչ, ոչ մի դեզման չեմ արել։ Դուք եք այտենց ընտրել, ապրում է, ապրեք ախպեր ջան, մեզ ինչ եք ուզում։ Դրսի ապրողից ինչ եք ուզում։ Ոչ մեկի սրի տակով չպետք է անցնեմ ես։ Միակ ընդունելի սուրը Աստծուն է, այնը ոչ թե ասում ես սրի տակով անցի, ասում դու պետք է արժանի լինես, որ այս սուրը քո ձեռը տամ, ու դու գնաս կռիվ իմ համար, քո սկզբունքների համար։ Ես քեզ կամք եմ տվել։ Մենակ Աստվածն է, որ սրից կարա խոսա, ու չի ասում արի սրից տակով անցի։ Ասում այնքան պետք է աճես, ինչ է այդ խորհուրդը, չէ։ Հին խորհուրդը հետաքրքիր։ Սուրը այսպես խրած է քարի մեջ, մենակ ինչ որ մի հոգի կարա, այդ սուրը այդ քարից հանի։ Սա բագատիրներ, մագատիրներ գալիս են։ Պարզվում է մարդու նուտրոնն է, մարդու հոգու մեջի սկզբունքներն են, այդ սրի մեջ Աստծո ուժն է։ Աստվածային սկզբունքները անկալողը կարա այդ սուրը sense հանի, դա ասում է թափտա, իր ազգի գլխին յաթաղան բերացի վրա, ասի է հայվան, հələ մի հատ ծնգիդ վրա։ Ու ոչ թե սպանել, հավատա փոխանի։ Որտեվ են դարում էլ են այտենց հայեր եղել, այտենց հույներ եղել։ Են դարում են էլ այտենց եղել։ Փոխարենը վերցնեն թուրքին հավատա փոխանեն, վերցրե բերեն մցրելուն եկեք ապրեք, տիպը լոքշի մեջ ապրող մեծ կայսրություն ենք, ամենահարուստն ենք, ամենաճոխն ենք, մեր դեմ խաղ չկայսյանեյան, հա։ Այսօր ստատուս եմ գրել, նստած բազար են անելուց եղել։
Սրբապատկեր ընդունի մեր եկեղեցին, թե չընդունի, բաժանվենք իրարից այդ հողի վրա, ես իմիշ թուրքը եկե սաղին ոնց պետք է բաժանել է, եթե դու ուզում ես բաժանվես, Աստված գտնում է այդ գործիքը, որը գալիս է քեզ բաժանելու, եթե հայը որոշել է ինքը պետք է բաժանվի իրարից, ինքը պետք է պառակտվի, իր հնով, նորով, սպիտակով, սևով, չգիտեմ ընդեղ ես ինչով, այն ինչով, կգտնի ձևը, այդ ամենալավ ձևը թուրքն է, ունես չէ՞ որ տենց փաթահականություն է, որ թուրքը սաղ աշխարհը տենց կոտորել լափ է թափել արուն ես իմ քանի դար, մոնղոլյանների տափաստաններից, հələ եկել վերանգել ամենապարարտ հողում Բյուզանդիայում, ինչի։ Որտեւ ամենաախմախ քորանտեր, ոնց ասեմ, ազգին ընդ է քչե, ընդ է կոտորել ընդ է մնացել է։ Մեծ պետք է անի։ Այսքանը ուրիշ լուրջ ծանր գեոքաղաքական բաներ կա, թեմաներ կա, որ չեմ կարող հիմա ասենց պրոստը relate անեմ այս թեմային, ինքը թեմա էլ չի։ Ու ես եք չեմ էլ ուզում արդեն լայվ անեմ, в общем, ու որ պետք է, ում հետաքրքիր է, I'm available, քսերոքսներ արտագրողներ ու սենց շուստրի բան, սենց սյանեյան իրանք սենց բիսպիցի մինուտ վարչապետներ, գաստրալորներ բաներ, you're not welcome։ Ձեր տեսակը նույնը հետևանքներն է բերելու, դա անձնական չեմ ասում ձեր մասին, ձեր գործելավոճը, ձեր պահվածքը, ինքը բերել է նույն հետևանքների, ոնց որ Նիկոլի իշխանությունը, նույնն եք դու, աբսոլյուտն է, ինչքան որ կա գրագողություն, չեսնիություն չկա, թիմային աշխատանք չկա, ազնվություն, մաքրություն չկա, իրական միաբանվածություն չկա, սեփական եսը մի քիչ են կողմ գցելու իրար հետ աշխատելու շնորհքը չկա, չի ստացվելու։ Չի ստացվելու։ Դա համար ես ես փորձելու եմ կամ ինչ-որ գիրք գրեմ, կամ ինչ-որ հոդվածներ գրեմ, որտեվ քանելիք է, արևմտահայերեն ասած, ամենը շատ քանելիք է։ Եվ չի տալիս այն արդյունքը, որը պետքա տա։ Այսքանը։ Հետևեք մշո աղջիկեջին, այնտեղ սաղ ինչքան գեոպոլիտիկա կա, ամբողջը Չինաստանի քաղաքականությունը Իրանի, Թուրքիայի հանդեպ, S400-ի պատմությունները, Ռուսաստանի Դաշնության քաղաքականությունը Մերձավոր Արևելքում, հատկապես վերջերս Լիբիայում, ամենը այսպես սիրուն մեկը մյուսի հետևից շարված է, հա, մի բանի էի ուզում անդրադառնալ, Արմեն Սարգսյանը իր կնոջ հետ այսօր այցելել է Անի քաղաքի հետ սահմանամերձ հայկական գյուղ, որտեղ տատիկ են գտել մի հատ, տատիկը, Արմեն Սարգսյանն էլ է տատիկ խաղացնում են, Արմեն Սարգսյանը, դու էլ պապիկն ես, Նիկոլը շատ է սիրում տատիկներ պապիկների տենց աբյուզանելը, հա, հիմա պապիկա գտնում, պապիկը գնում է տատիկի անուն օգտագործի, դա այն գյուղն է, որի մասին ես լայվ եմ արել, դա այն գյուղն է, որը մինչև Թավշյայի իշխանության գալը, այնտեղ մենակ մարդ կարա մտնի ռուսական սահմանապահ զորքերի տված թույլտվության հիման վրա։ Հիմա այլևս այդ թույլտվության կարիքը չկա։ Այն միանից թուրքն է ճամփա սարքում, այս միանից Թավշյա հայն է, Շիրագի մարզպետը։ Սարքում է, այն կողմից մի հատ թուրք կա, այնտեղի մարզպետն էլ է սարքում այդ ճամփեն։ Հետո թուրքեր ու հայերը, այն իմ նկարագրած բոլորի կողմից մոռացված Ադանայի համաձայնագրի նման Ադանան դա մի քաղաք է, որտեղ Ադանայի ողբ է եղել ու գրվել է, բայց մենք դա մոռանում ենք, որտեղ մենք նոր Թավշյա հայեր ենք ու մեր գործն է առավոտվանից փնովել մեր հետ չհամաձայնվող հայերին։ Anyway, 98 թվականին Ադանայի համաձայնագրով Սիրիան եւ Թուրքիան իրար հետ աշխատելիս են եղել, որի իբր թե եկեք մենք տարածքային խնդիրները հետո իրար հետ բազար բլախ կլնենք, հա, Օսմանյան կայսրության անկումից ի վեր Սիրիայի հետ այդպիսի խնդիրներ ա եղել։ Հետո իրանք բայց 98 թվականին այդպես մի հատ գյուղ էլ ընդեղ են գցել սիրիայանները։ Մեծ մոլեր են սարքել, մեծ առևտրային կենտրոններ, վիզա ռեժիմը հանել են, առանց թույլտվության ով ասես կարողացել է գնա մտնի դուրս գա։ Օրինակ այսօր արդեն Սիրիայում քրդեր, հայեր, եզդիներ սպանող իդիլականներ։ Okay։ 98-ից մինչև 2008 թիվ 10 տարվա ընթացքում Ջանջգար Առևտուրեսյանյան, հա, ու մեկ էլ անցնում է գալիս է արդեն 2009 թվականը եւ Թուրքիան միանում է Ասադը վատնա, ասма Ասադը երիցս ավելի վատնա, ամբողջ արշավին, ինչպես որ Էրդողանն է Բաշար Ասադի անունը սկսում սևացնել, իսկ նախորդ օրը թեթև մտած թատրոն էին գնում միասին, նույն ձևով Էմինե խանումը, Էրդողանի կինը, ում խուճուճը սիրում է տենց բաց նամակով դիմել Արմեն Սարգսյանին կազմակերպած հանդիպումներին, նա էլ ասма Ասադի վարկաբեկելու համար ամբողջ գումարներ է ներդնում, PR կազմակերպություններ, իրավաբանական գրասենյակներ, ամբողջ արաբական աշխարհով,
ընդ որում այդ կոնտրակտները մինչև հիմա գործի մեջ են, որպեսզի սևացնի Ասմա Ասադին, որը դիտվում էր որպես ամբողջ Մերձավոր Արևելքի եւ Ծոցի երկրների ապագա բնածին քաղաքական գործիչ Մերձավոր Արևելյան այսպիսի ցակումով կինը, ընդ որում սուննի կրոնով եւ իսկապես ազնվական տոհմից արաբական, ինչը շատ հարգված է ամբողջ Մերձավոր Արևելքում Ծոցի երկրներում առավել եւս։ Այսինքն, եթե քաղաքականությունը գեոքաղաքական ազդակներով նախանշում է, որ այսինչ պետությունը պետք է մասնատվի, որ այսինչ պետության այսինչ ռեսուրսները պետք է բաժանվեն այս կողմերի միջև աշխարհաքաղաքական իրենց վերաբաշխումները բավարարելու համար, ոչ ոք չի նայելու։ Դուք ինչ գույնի եք, դուք ճանապարհ բացեցիք, որովհետև խաղաղասեր եք թե ոչ, դուք գտաք ձեր մեջ ճակերտավոր քաջություն, ցեղասպանության պահանջատիրությունից հրաժարվելու, առանց նախապայմանների, առանց որևէ խնդիրների, Թուրքի հետ եղբայրանալու, ոչ ոք չի նայելու դրան։ Ու հենց դա է իմ մոտ հուզմունք առաջացնում, որտեվ դա իմ աչքի առաջ է եղել։ Ես տեսել եմ հանուն նավթամուղի, հանուն գազամուղի, ոնց կարան 2 ամսվա մեջ դնեն ու պրոստը տուպը կոտորեն։ Օրինակ եզդիական գյուղ էր, ես չգիտեմ դուք այդպես նորություններ կարդալուց ինչ եք զգում, ես խոնարհվում եմ ձեր սառնասիրտ 21-րդ դարի dehumanized մարդու կերպարը հաջող ձևով ձեր մեջ ստեղծելու համար, ես չունեմ դրանից։ Ես չգիտեմ դուք տեսել եք եզդի աղջիկներ, ում սայլերի վրա, սայլ, էշա քաշում այդ սայլը, երկաթի վանդակի մեջ տանում են գյուղ ու վաճառում են, որովհետև իրանք սխալ տեղ են ապրում։ Իրանք ապրում են միտեղ, որտեղ նավթամուղ ու գազամուղ պետք է անցնի, որից չպետք է, որի կողքը չպետք է ապրեն մարդիկ, ովքեր իրանց ասելով Բաշար Ասադի կողմնակիցներ են։ Իրանք Բաշար Ասադի կողմնակից են, որտեղ իրանց ողջ մնալու միակ երաշխիքը էդ է։ Այդ 21-րդ դարի թուրքն է, իրանց հայրերին գլուխներն են կտրում, իրանց մայրերին գիտեք ինչ են անում, այս բոլորը վիդեոների վրա։ Տղաներին դարձնում են իգիլական, ենիչեր, աղջիկներն էլ տանում են տենց։ Ու ես չեմ ուզում, որ մեր հետ է տնի, ես պրոստը չեմ ուզում, որ մեր հետ է տնի, ու ես գիտեմ, որ իրանք կանեն, ու ոչ մեկ մեզ չի պաշտպանի, ու հա մենք կկռվենք, ոնց որ եզդիներն են կռվել։ Ընդ որում եզդի կանայք կան, որ 5 սերունդը, մենակ կռվում են, 5 սերունդը ծնվում է, փոքր ժամանակվանից զենք բռնել գիտեն, մարդ սպանել գիտեն, աղջիկներ էլ, տղաներ էլ, բայց քիչ են, հերիք չի։ Քիչ են ու պաշտպանող չունեն, ու ես զզվում եմ, երբ որ տեսնում եմ Արմեն Սարգսյանը այդ սահմանի վրա, տատիկա շոյում, իր արևին։ Ինքը համարվում է Հայաստանի ներսում ապրող լավ հայ, իսկ ես փայի համար երկրից գնացած հայ եմ, բայց ինքն է ձեզ հանձնում այդ բախտին, ցանկացած checkpoint, որ կբացվի Ադրբեջանի ու Թուրքիայի հետ, մեզ կբերի այդպիսի ապագա, որտև այդպիսին է թշնամին, իր բնույթով ինքը այդպիսին է, ցանկացած հիշնիկ, ցանկացած գիշատիչ ունի իր բնույթը, մեր փայ գիշատիչը այդպիսին է բնույթով, մեր թշնամին էլ նեմեցը չի, ընդ որում ռուսն էլ իր փայ գիշատիչի հոգեբանական ամբողջ նրբությունները իմանալով, այն նման սահմանադրական փոփոխություններ է անում, ինքն է պաշտպանվում է, ինքը իր սահմանների ամբողջականության համար ամեն ինչ անում է, շատ հեռանկարներով առաջնորդվելով։ Հայը 2 տարի իր ամբողջ պաշտպանական համակարգը մատաղ է անում, ես չեմ հասկանում ինչի։ Ու ես չեմ հասկանում ոնց կարելի է դա տեսնել ու հանգիստ շարունակել ապրել կյանքը, ես չեմ հասկանում դա։ Համար իմ համար մեկ է, ինչքան ուզում է քֆուր գրեն, ինչքան չգիտեմ ինչ, թող ողջնեն քֆուր գրեն, բայց ես չեմ ուզում իրանց երեխեքները սայլի մեջ գյուղից գյուղ տանեն ու թուրքի ծախեն, ու արաբի ծախեն, ու այդ երեխեքը հայտնվեն Սաուդական Արաբիայի ինչ-որ մեկի հարեմում։
ու հա ու թող իրանց կյանքը այնքան լոկ շլնի, որ իրանք sense նորություններ sense իրանց կողքը կատարվող այս սարսափելի բաները չկարդան, չիմանան, տեղյակ չլինեն, ոնց որ ամերիկացիք են կամ ինչ որ ռուսական խուլ գյուղերում ապրողներն են։ Ես ուզում եմ մենք էլ այդքան մեծ պետություններ ունենք, այդքան ուժեղ, որ մեր բնակիչների ինչ որ մի տոկոս ունենա այդ շռայլությունը իրան թույլ տալու, առհասարակ չհետևելու կողքի երկրում ինչ եղավ, ով քանդվեց, ում տունը քանդվեց, հա։ Ուզում եմ Չինաստան էլ նայեմ, գամ իմանամ, որ Թուրքիան ունի 300 միլիարդ արտաքին պարտք դոլարի, ԱՄՆ չի կարողանում դա լուծել, ամսական եկող տրանշները 15 միլիարդ Քաթարից, 5 միլիարդ Լիբիայի կենտրոնական բանկից, որ սնանկացնում են Լիբիայի արդեն իսկ սնանկացած ժողովրդին, այդ պարտքերը չեն մարելու։ Չինաստանը գալիս ասում է, ես կարամ 400 միլիարդ քեզ տամ։ Ուզում եմ այդպես ազգլնեմ, ով ինձ խանգարում է, գնամ առնեմ օգտագործը։ Ես չեմ ուզում լնեմ ազգ, ում առնում օգտագործում են։ Ամոթ է, 5000 տարվա պատմությունը չի թույլ տալիս այդպիսի լինել։ Ինձ թույլ չի տալիս։ Ում որ թույլ է տալիս, այլ կապ չունի, ներսում ես ապրում, թե ներսում ես ապրում։ Այդքան է, կներեք, որ սենց եմ, բայց ես հուզվեցի, դրսի հայերի մասին այդ ձայնագրությունը լսեցի, այս շոքին 34 աստիճան սառեցին ներսից, մի անեք տենց բաներ, եկեք միավորվենք, եկեք որտեղ էլ որ լինենք, եկեք իսկական ինձերի պրծեք ես բաները, ուրիշ ճանապարհ չկա պրոստը, եթե լիներ ես անձամբ այդ ֆորմուլան կփռեի ձեր դիմաց, բայց չկա, այսքանը շատ կներեք, բայ, հաջողություն։